Տեղափոխվեն Գյումրի սոցիալ-կրթական կենտրոնում այսօր կայացել է Բալետի երկու կերպարուհիներ ֆիլմի պրեմիերան, ինչպես նաև «Խոսիր ինձ հետ, ես քո հարևանն եմ» գրքի շնորհանդեսը։ Այն հայ և թուրք ուսանողների համատեղ աշխատանքի արդյունք է ծրագրի շրջանակներում։ Հայ ուսանողները ճանաչողական այցով եղել են Ստամբուլում, ցանոթացել հայ համայնքի ներկայացուցիչների հետ, ապա փոխադարձ այցով թուրք ուսանողները ժամանել են Գյումրի և բոլոր այդ տպավորությունները ներկայացվել են ֆիլմում և գրքում։ Նմանատիպ ծրագրերի իրականացումը, ինչպես նաև փոխայցելությունները, ըստ բանախոսների որոշակիորեն կնպաստեն հայ-թուրքական հարաբերությունների բարելավմանը։ Ֆիլմում անդրադարձ է կատարվել նաև 1915 թվականի դեպքերին։ Ֆիլմի հերոսները հասարակ մարդիկ են, ովքեր տեսակետներ են հայտնել երկու երկրների, վերջիններիս ավանդույթների, բարքերի և սովորույթների մասին։ Ծրագրի նպատակը հասկանալն էր միմյանց։ Այսինքն, հենց ծրագիրը կոչվում է «Խոսիր ինձ հետ, ես քո հարևանն եմ»։ Ու նախատեսում էինք գնալ Թուրքիա, հայկական խումբը գնալ այնտեղ ու հարցազրույցներ աներ թուրք հասարակության տարբեր շերտերին, ավելի ճանաչողական բնույթի տեսքով։ Եվ նույնը դրանից հետո թուրքերը, 4 թուրքերի տասարդ եկան այստեղ ու տարբեր, ուրեմն, շրջանակների հետ սկսեցին խոսել հայերի հետ։ Ու այսինքն միայն սահմանափակված չէր ցեղասպանության թեման, ավելի լայն, այսինքն պարզապես իմանալու համար, որովհետև մեզ մոտ միշտ այդ թշնամու կերպարը կա մյուսի նկատմամբ, բայց մենք երբեք, ասենք, թուրքի չենք տեսել, թուրքի հետ չենք խոսել։ Ընդհանուր առմամբ ֆիլմը ներկայացնում է Թուրքիայում և Հայաստանում հայ երիտասարդության քննարկումները, թե ինչ քննարկումներ են տեղի ունեցել 2010 թվականի նոյեմբերին։ Կարծում եմ, որ իսկապես դա քաղաքական խնդիր է, մեր ծրագիրը ավելի շատ ենթադրում էր, որ պետք է ավելի շատ զրույց լիներ երիտասարդների միջև, և մենք նկարահանում ենք այդ զրույցը, թե ինչ է տեղի ունենալու։ Բայց ֆիլմը ինքը, ես կարծում եմ, որ ինքը ավելի շատ ներկայացնում է հենց հասարակությունները այսօրվա վիճակով, առանց որևէ բան ենթադրելու, այսինքն կարծրատիպերը ներկայացվում են այնպես, ինչպես որ կան։ Ու ամեն մեկը իր դիրքորոշումը ունի, շատ հետաքրքիր էր դրանք լսել ու նաև ֆիլմ տեղ տալ դրանց, որպեսզի մարդիկ էլ Հայաստանում, այսինքն չսահմանափակվեն միայն այդ օսմանցի թուրք կերպարի ի տակցումից։